Duke man as I said home. Lavel Makrelen. Kopatvin. Herostrat. Փորձես փախչել ամբոխի ձեռքն անկար պատար-պատար կանի, հասկացար? Դու ավելի լավ է պանդոկ շտապիր, ինձ պատար-պատար անողները այնտեղ իմ փողերին են սպասում. Ինչ ես լիցի աղում, խմել եմ որովհետև կեսպես սրիկային ամոթ է ծառայելը, խմել եմ, որ խիղճը չտանջի. Եվ ինչ, տանջում է? Տանջում է, բայց ոչ առաջվապես, եթե իմ աշխատավարձնավելին լիներ, դու! Ես կեզ փող եմ տալիս, որ խոզի պես լակես, հա? Գնա! Գնա! Շատ եմ ուզում կեզ սրիկա կոչել. Ինչ ասացի, արեցիր? Արեցի. Պատմիր. Երբ հասա Դիոնիսոսի գինետուն, քաղաքի բոլոր քրչոտներն արդեն այնտեղ էին, ու երբ փողերով ներս մտա,
Կարծեցին, ինքը Դիոնիսոսն է ինձ ուղարկել։ Սկսեցին պաչպաչել։ Ու ճիշտ այստեղ էր, որ տվի քո անունը։ Բոլորը բորբոքվեցին ու սկսեցին քեզ հայհոյել։ Ասեմ, ինչեր էին ասում։ Ոչ, շարունակեր։ Ափսոս։ Հետո սկսեցինք մտածել, թե ինչպես վարվել քո փողերի հետ։ Ոմանք ուզում էին քո փողերը արտակնոց նետել։ Մի քանիսն էլ առաջարկեցին խմել։ Ու խմողների թիվը շատացավ։ Մենք խմում էինք ու խոսում քո մասին։ Ինչ էիք խոսում։ Մենք որոշեցինք, որ դու իհարկե խոզ ես ու սրիկա, բայց քո մեջ մարդասիրական ինչ-որ բան կա։ Եվ չկար մեկը, որ ինձ լավ տղա անվաներ։ Փողերը քիչ էին, Հերոստրատ։ Ոչինչ, դուք իմ աշվին խմելու դեռ շատ առիթներ կունենաք։ Այժմ համոզված եմ, որ ինձ լավ տղա կամ բանեք։ Thank you.